Ակտիվ ներգրավված լինելու է իհարկե, բայց սպասենք Սուրեն Պապիկյանի ամեն դեպքում ներկայացմանը։ Այսինքն ինչ են բոլոր հարցերին պատասխանը Սուրեն Պապիկյանի ասուլիսին, հա, ուղղորդելը, որովհետեւ չունի իշխանությունը արդեն որոշած ինչ որ քայլեր դեր այդ քննարկումների փուլում է, թե ինչ որ շրընդալից հայտարարություն է լինելու, որ առաջարկում են բոլորը սպասենք այդ ասուլիս։ Եվ ի՞նչ նրանքալ եմ քրություներում Սուրեն Պապիկյանը շտաբի պետ, որտեղ ասում են առաջել Հովիկ Աբրահամյանը որպես տարածքային կառավարման նախար, արդյոք այսպես մարզերը նաև վերահսկողության տակ պահելու նպատակով չի արվում, թե պարզապես։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Նախ հարգելի Նարեկ, ինչու եմ մատնանշում սպասել Սուրեն Պապիկյանի արձագանքին, որովհետև ընդամենը կա հստակ աշխատանքի բաժանում եւ յուրաքանչյուրը պատասխանատվություն է կրում ներկայացնելու այն հատվածը, որի համար ինքն է պատասխանատու, եւ դա բոլորովին կապ չունի այն առանձին աշխատանքների հետ, որի ուղղությամբ շտաբի առանձին անդամներ, այդ թվում ես, աշխատում ենք։ Դրա համար պետք է սպասենք, որպես ինքը համապարփակ եւ ամբողջական ներկայացնի ամբողջ տեղեկատվությունը։ Բնականաբար ես չեմ կարող տրամադրել ամբողջական տեղեկատվություն Երևանում կատարվող աշխատանքների հետ կապված մարզերում եւ այլն։ Պես որ դրա համար սպասենք։ Ինչու Սուրեն Պապիկյանը նախորդ ընտրություններում շտաբը գլխավորել է Սուրեն Պապիկյանը եւ մենք հաջողություն ենք գրանցել այդ առումով, եւ կարծում եմ տրամաբանական է, որ այս անգամ մենք նույնպես վստահենք Սուրեն Պապիկյանին։ Կներեք իմ հարցը էլի պարոն Պապիկյանի հետ է կապված։ Նախորդին Նիկոլ Փաշինյանը իր հարցազրույցում անդրադարձավ սուպերվարչապետությանը, նշեց, որ ժողովրդավարական Հայաստանում անհնար է պատկերացնել, չի կարող սուպերվարչապետական համակարգը գործել, եւ նաեւ ժամանակական փոփոխություններին անդրադառնալով նշեց, որ ըստ էության պատկերացնում է իր պատկերացմամբ դա կլինի հաջորդ խորհրդարանական ընտրությունների հետ նույն ժամանակահատվածում։ Ինչ կարող եք ասել այս մասով, եւ երբ որ արդեն աշխատանքային խումբ կա եւ վարչապետը ըստ էության կառավարման համակարգի փոփոխություն չի պատկերացնում, հնարավոր է այնուամենայնիվ սուպերվարչապետական համակարգը փոփոխել։ Ու ժամկետների հետ կապված չունեք անհամաձայնություն, այսինքն մի քանի տարի հետո է լինելու հաջորդանդակվեն։ Համանդրական փոփոխությունների հանրակցում նկատի ունենք։ Աշխատանքային խումբը ձևավորվելուց հետո ես հստակ չեմ հիշում, կարծեմ ժամկետ արդեն հնչեցրել են մոտավորապես, եւ դա մի քանի տարին չեր ներառում իր մեջ, բայց կախված է ամեն ինչ ընթացքից, թե ինչպես դրանք ընթանան, որովհետեւ գիտեք, աշխատանքային խումբը բավական ներառական է եւ համակողմանի ու համապարփակ պետք է ամբողջ փաթեթը ուսումնասիրվի եւ ներկայացվի քաղաքացիների դատին։ Եվ չեմ կարծում, որ մի քանի տարի կտևի, իմ կարծիքով այդպես է։ Ինչ վերաբերում է ձեր հարցի առաջին մասին, գիտեք, ամեն ինչ պետք է զսպումների եւ հակակշիռների դրամաբանության մեջ լինի, եւ հետեւաբար այստեղ չափազանց կարեւոր է բոլոր իշխանությունների անկախությունը, ինչը երաշխավորելու քայլերից մեկն էլ հենց այն հանրակվենը, որը ձեռնարկվում է։ Եվ սա է այն երաշխիքը, որով որևէ իշխանություն չի կենտրոնանում իշխանության մեկ ճյուղի ձեռքերում։ Սա ասելով, ես առիթ ունեցել եմ նաև նշելու, որ անպայման պետք է նաև համանրական փոփոխությունների այդ աշխատանքային խմբի շրջանակներում նաև քննարկվի խորհրդարանի ուժեղացման, խմբակցությունների ուժեղացման հարցը։ Եվ այստեղ իհարկե ձեռնարկվող քայլեր կան։ Անկախ նրանից, որ մենք որպես պատգամավորներ նաև ինքներս պետք է նախաձեռնողականություն ցուցաբերենք այդ առումով այստեղ, բայց համանրական փոփոխությունների այդ հնարավորությունը նույնպես պետք է օգտագործել այդ առումով։ ԱԱԾ-ի եւ ոստիկանության խորհրդանին հաշվետու լինելու մասով նույնպես համակարծիք եք, որ պիտի փոփոխություն լինի այս առումով։ Գիտեք, նախ դատա իրավական բարեփոխումների մեծ փաթեթ է նախատեսվում, որի շրջանակներում միգուցե նման լուծումներ առաջարկվեն արդեն իսկ։ Կտեսնենք, կքննարկենք, թե ինչպիսի մոդելներ են առաջարկվում, արդյոք այդ հարցը նման կերպ լուծվում է թե ոչ, եւ հետո կանդրադառնանք հաջորդ փուլին, որովհետեւ միայն հատվածական վերցնելով հարցը եւ պարզապես ուղակի 4-7 օրերը հարցու պատասխանին ներկայանալը իհարկե կարեւոր է, բայց արդյոք խորքային առումով լուծում է այն խնդիրը, ինչ մենք բոլորս, թե իշխանության, այսինքն իշխող մեծամասնությունը, թե ընդդիմությունը դնում է իր առջև։ Սա կարևոր է, եւ հետո կանդրադառնանք նաեւ այդ թեմային։ Հույս ունեմ, որ դատաիրավական բարեփոխումների այդ փաթեթում այդ հարցը նախատեսված կլինի եւ լուծումը առաջ կառաջարկվի։ Ինչու՞ ձեր իշխանությունը
Արցախա բարեց այն 850 000 քաղաքացուն, որը քվեր տվել։ Տեսեք, ընդդիմադիր ժամանակ Դայմանում ընդդիմադիր ժամանակաշրջանում Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ նախագահի ձեռքից վերցրել են ամեն ինչ, ասում էր նախագան, ով է որ ներում շնորի նախագան, ով է որ պարքև հանձնի թևերը կտրել, մի եվրո վերանորոգված շենք են տվել, ասել են գնա քո համար նստի եւ ժպտա։ Հիմա նրանք դա նշանակում էր, որ եթե պետք է նաև հավասար լիազորություններ ունենան, և ենթադրել է, որ եթե հիմա դուք եկել եք իշխանության, պետք է նաև այնպիսի լիազորություններ լինի վարչապետի նախագահի, որ նախագահը միայն չնստի և ժպտա։ Այսինքն սա չի նշանակում, որ դուք այլ բան եք ասում, ձեր քաղաքական թիմը հիմա վարչապետը երեք առաջին ալիքի եթերից հայտարարեց, որ կառավարման մոդելի փոփոխություն այս շրջանում չի լինելու։ Ոչ, չի նշանակում, և բացատրեմ թե ինչու։ Նախ ուզում եմ նորից հիշեցնել, որ սահմանական փոփոխությունների փաթեթ է քննարկվելու, աշխատանքանքումը ձևավորված է, և այն հարցերը, որոնք մտահոգություն են առաջացնում և սահմանական փոփոխությամբ կարող են լուծվել, ապա բավականին ներառական աշխատանքային խմբի միջոցով դա հնարավոր է անել։ Ինչ վերաբերում է կառավարման համակարգին մոդելին, ես ուզում եմ հիշեցնել, որ մենք ունեցել ենք, օրինակ, կիսանախագահական կառավարման մոդել, որը գործել է և ընդ որում հաստատքներով, իրավական առումով, այն եղել է իսկապես իդեալական կիսանախագահական կառավարման մոդել, բայց գործել է որպես սուպերնախագահական մոդել։ Այստեղ ինչն է կարևորը, որ այո, իրավական գործընթացներից և ինստիտուցիոնալ մոտեցումներից բացի, իրավական փաստաթղթավորումից բացի, չափազանց կարևոր է նաև քաղաքական կամքը, և ես հասկանում եմ իհարկե, որ հաճախ այսպես փորձ է կատարվում շեղել քաղաքական կամքի կարևորությունը և առաջնահերթությունը պրոցեսներից, բայց ես ուզում եմ ընդգծել, և քաղաքացիները նույնպես կարծում եմ այս առումով ուշադիր են, որ ցանկացած ընտրության պարագայում, ցանկացած մոդելի փոփոխության պարագայում, ցանկացած քվեարկության պարագայում քաղաքական կամքը հաշվի առնելը իհարկե կարևոր է, չափազանց կարևոր է, եթե չլինի քաղաքական կամք, չի կարող ամենաիդեալական մոդելը գործել այնպես, ինչպես նախատեսված է, և ես ձեզ վերեցի կիսանախագահականի օրինակը։ Տիկին Մաքոնց ասում եք քաղաքական կամքը, այսինքն ենթադրում եմ ձեր խոսքից, որ այս իշխանությունները ունեն քաղաքական կամք, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ունի քաղաքական կամք չլինելու սուպեր վարչապետ, բայց դուք մտավախություն չունեք, որ օրինակ հաջորդ իշխանությունը, հաջորդ վարչապետը չի ունենա այդ քաղաքական կամքը չլինելու սուպեր վարչապետ։ Ես նորից ուզում եմ հիշեցնել, որ սահմանադրական փոփոխությունների համար նախատեսված աշխատանքային խումբը, ձևավորված աշխատանքային խումբը, պետք է անդրադառնա այն բոլոր մտահոգություններին, որոնք հանրային կերպով հնչում են։ Եվ շատ լավ է, որ ներկայացված են ոչ միայն կառավարության ներկայացուցիչներ, այլ նաև կան խորհրդարանից, կան դիմությունից, կան հասարակական կառույցներ, այսինքն շատ բավականին լայն շրջանակ է ներառված, և բոլորը հնարավորություն կունենան անդրադառնալու մտահոգող բոլոր հարցերին, այդ թվում ձեր կողմից հնչեցված։ Ինչ վերաբերում է քաղաքական կամքին, ես կարծում եմ, որ մենք որևէ կերպ չպետք է թերագնահատենք քաղաքական կամքի կարևորությունը, որովհետև դրանով են պայմանավորված շատ փոփոխությունների և բարեփոխումների օրակարգեր, որոնք պետք է իրականացվեն։